Tarjával mászlak. Békítóságát mondtam még, vagy arra mennénk a tárom. Jusztítóságot. Jusztítóságot, mikor apra még. Ima észre kérlek, hogy hazáltam. Hova is hát én vinni szállom? Borbiszi im haci, orakan haci, poha, aztán szavirapír munka, ez hamas, és ez hachcsuk vicsáki hamas. Karelia, egy pici vicsákov Karelia, mi haci poha, ez karom, ambogs tosak, ezt mutum néránem, ammanavan cömerre, manavan cömerre, ambogs tosak, ezt mutum néránem, és amin stánom, ez karasztom hazar tosak, Եվ այդ մուծումներս անելուց հետո, ինչպես ապրի այդ թոշակարում, ասեք, խտրեմ, ինչպես ապրի, ես նուրած կան չեմ, երբ պեկ էտ չեմ գնա, ես կագնեմ փողոցում, ասեմ ինձ հայուր դրամ փող տվեք, որ ես ապրեմ, ես ինչ թուր չեմ տա, Ասնեմ մուրած կան դարնամ, փողոցներում կաղնեմ, փոխամարկեմ կամ աղբերի աղբամանի միջից հացվերծնեմ ուտեմ, ես ինչպեկ իմ ինգնասերությունս թուլ չիտա, որ այդպիսի բան անեմ, չի կաղելի, ամոթա, մեր ղեկավարությանը ամոթ որ կարգտեսնեք, ոչ պատուանա ներկված, ոչ պան, անի ավերակ, այսպիսի բան, այսպիսի վիճակով մարդը կարող ապրել, բայց ինչ ավեր, ում բողոք ես, ում էլ որ ասում ես, սմայդը կյանքը, այդպես է, պետք ապրեք, այդ Ինչ վիճակը, մեր վիճակը, բոլորի վիճակը, բոլոր թոշակարուները, ինձ նման միայնակ թոշակարուները, սաշտապելի է, սաշտապելի է, որովից է մի օգնություն չունեմ կողնակի օգնություն, ոչ մի կողնակի օգնություն չունեմ ես, որ ասեմ ես մի նպաստել եմ ստանում, ես նպաստարում եմ, իհարկե 17,000 նպաստ եմ ստանում, նա էլ չբավականացնում, իտե կոմունալ ծախսերը զիջեին, մի կեր մի որևից է օգնությունը տային, ես շատ քիչ կբավարարվեմ, մի փոքրիկ օգնություն, շատ չեմ ուզում, շատ փոքրիկ օգնություն եմ ուզում, որ մի փոքրիկ պետական բյուջեից մի փոքրիկ օգնություն թոշակարուին տայք, ես կբավարարվեմ դրանով, բավականություն կստանամ դրանով, սա ինչ վիճակ, մարդ մի քիչ պետք հոգեկան վիճակն էլ հանգիստ լինի, չէ, կարելի է այդպեսի վիճակով գալ այսպես, կաղնում եք արևտուրիսուր ամբողջով, ես կաղնում եմ ոչ մի կոպեկ չեմ աշխատել, հին շորեր եմ բերում, տունը ինչ կտնում եմ, ինչ տունը կտնում եմ, բերում եմ։